թվականից այդ կառավարության որոշումով այդ նախագիծը կա, բայց մինչև հիմա դա տեղի չի ունեցել, ոնց տեսնում եք, և շատ շենքեր այդ նախագծով քանդվել են և Իսկ ինչ մտավախություն կա ապամոնտաժման հետ կապված։ Ապամոնտաժման հետ կապված, որ այդ քարերը կարող է կոտրվեն և հետագայում չկարողանան այդ նույն ձևին, նույն ոճով վերականգնել։ Այսինքն կարծում եք, որ դա անհնարին կլինի։ Դե հնարավոր է, որտեղ 100 տարուց ավել շենք է, եթե կպնեն ոչ ճիշտ մասնագետներ, իհարկե կկոտրվի և չեն վերականգնի։ Իսկ ձեր ինչ-որ պաշտոնական մեկնաբանություն կա քաղաքապետարանի կամ այլ իրավասու Ինչ որ Կրեսկոն կկանգնի։ Դուք դիմել եք, ասենք, հետագայում ինչ ճակատագիր է սպասվում։ Մենք դիմել ենք գործակալությանը, հուշարձանների պահպանության, մեզ վստահեցրել են, որ միգուցե չի քանդվելու, կամ եթե էլ քանդվի, ապա այս նախագիծ կա Պուշկինի կողմից է վերականգնվելու, բայց դա մտավախություն է, Խելքին մոտ եք համարում այդ ամենը։ Ինչի՞։ Որտեղ մինչև հիմա ոչ մի շենք, որը քանդվել է, չի վերականգնվել։